Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Նիկոլ Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունից հետո, թե եկեղեցիները չուլանացված են, ով որտեղ ինչ որ պետական ապրանք ունի, բերում է, հոգևորականները այն կոշտ քննադատեցին։ Փաշինյանը հիմա էլ որոշել է նրանց պատասխանել վիրավորելով մի քանի գրառմամբ։ Մեջբերենք դրանք։ Սրբազան, գնա շարունակիր քեռուդ կնկան դոմփել, ինձ հետ ի՞նչ գործ ունես։ Իսկ անհրաժեշտ է առերեսվել հարցին, թե մեր եպիսկոպոսաց դասից քանի հոգի է հավատարիմ կուսակրոնության ուխտին։ Ոմանց հուզել է, որ ես պաշտոնապես ամուսնացած չեմ, մեր հոգևոր վերնախավի կեսը նույն վիճակում է, ու դա ոմանց չի հուզում։ Իսկ ի՞նչ է լինում, երբ պարզվում է, որ կուսակրոն հոգևորականը խախտել է կուսակրոնության ուխտը, նա զրկվում է պաշտոնից, աստիճանից և փիլոնից, հիմա ո՞րն է բարոյապես ավելի ազնիվ՝ կամավոր հրաժարական տալ, թե ընկնել մտատանջությունների գիրկը, տեսնես կլինի՞ քննություն, տեսնես կբացահայտվի՞ իրականությունը, գրել է Փաշինյանը։